Մոսկվայում կայացած Եվրասիական տնտեսական համաժողովում Հայաստանի, Ռուսաստանի, Ղազախստանի և Բելարուսի նախագահների անձնարարությամբ ձևավորվել է աշխատանքային խումբ, որի նպատակն է քննարկել Հայաստանի միացումը Մաքսային միությանը և միասնական տնտեսական տարածքին։ Այս մասին հայտնել է Հայաստանի վարչապետ Տիգրան Սարգսյանը կառավարության հերթական նիստում։ Աշխատանքային խմբում ընդգրկված են այս 4 երկրների մասնագետները։ Խմբի առջև հստակ խնդիր է դրված պատկերացում կազմել, թե ինչ ծավալի աշխատանք պետք է կատարվի այդ գործընթացն իրականացնելու համար։ Աշխատանքային խումբը վարչապետի խոսքով պետք է նախապատրաստի Հայաստանի Մաքսային միության անդամակցելու ճանապարհային քարտեզը։ Դեկտեմբերի 5-ին նախատեսվում է աշխատանքային խմբի առաջին հանդիպումը, դա նշանակում է, որ մենք արդեն պետք է պատրաստ լինենք ներկայացնելու ըստ ոլորտների մեր անելիքները, մեր կարողությունները եւ ինչ ժամանակահատվածում մենք կկարողանանք իրականացնել այս գործընթացը, որպեսզի մենք հասցնենք դեկտեմբեր ամսվան ընթացքում ունենանք ճանապարհային քարտեզ և այն ներկայացնենք նախագահների հաստատմանը։